Ի՞նչ կասեք Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Չգիտեմ, չեմ որոշել հələ, պետք է մտածել։ Աստված վեճ անի։ Աստված վեճ անի, ես հանդիպեմ իրան։ Մեզ ինչի է դուրս եղալ Ղարաբաղից։ Ինչի է մեզ դուրս եղալ։ Ինչի է դուրս եղալ։ Ինչի է դուրս եղալ մեզ ընդեղից։ Որ 30-35 տարի մեզ պահալ ընդեղ, այսինքն Հայաստանն ալի, պամուկարաս Հայաստան մուկալ չնդեկենինք։ Մենք ինչու է դուրս եղալ։ Վերաստը իբրե պահելու ամաս, կարող է պահել։ Կարող չպահել։ Դու Փաշինյանով արա։ Ես ճանաչում եմ Փաշինյանը։ Փաշինյանին հանդիպեմ, ինչ կասեմ։ Կասեմ, որ եթե դուք լինեք ծերերի տեղը, ինչ կանեք։ Ինչ կանեք այդ գրոշներով, ոնց պիտի ապրեն։ Լույսը թանկ է, գազը թանկ է, հա՞, ջուրը թանկ է։ Ու ես չեմ հասկանում, այդ ամեն ինչն էլ մթերքը թանկ է, գնում ես խանութ, չես իմանում ինչ առնես, դեղը թանկ է։ Ես չեմ ուզում նրան ոչ մի բան էլ ասել, չեմ էլ ուզում հանդիպել։ Չեմ էլ ուզում հանդիպել։ Արցախը ծախողի հետ ինչ հանդիպեմ։ Հա։ Ինձ ամեն ինչից զրկողի։ Ես մանկավարժ եմ, 50 տարի աշխատել եմ։ Մանկավարժ, քաղծառայող եմ եղել Ստեփանակերտի քաղաքապետարանի կրթության բաժնի, կրթության գծով վարչության պետի տեղակալ եմ եղել։ Հիմա չեմ էլ ուզում նրա պատկերը տեսնեմ, հեռուստատեսության որ անում են։ Ես կասեմ, որ շուտ չխոսա, թոշակներ ավելացնի։ Թոշակներ ջանդան չավելացնի, Հայաստանը չծախե։ Վեր կա, ուրիշ բան պես չի մեզ։ Մենակ Հայաստան մնա տեղում։ Հայաստան, հիմա էլ զինանշան անում։ Մասի սարում ենք։ Հիմի Արագածն ա ցույց տալիս։ Այ մարդ, գիտենք Արագածի տեղն էլ, Մասիսի տեղն էլ։ Կասեմ, որ մի քիչ քեզ զուսպ պահի։ Շատ մի ջրի գանա։ Կասեմ, էս ինչ ես անում։ Պետք է դառնանք թուրք, չհասկացա։ Դե թողենք երկրից գնանք։